Բարև ձեզ, հարգելի սկսում ենք հերթական հաղորդումը, մայիսի կատարված դեպքերը, ընտրություններ, տոնակատարություններ, սրանց վերաբերյալ որոշ տեղեկություններ կհաղորդենք եւ վերլուծություններ։ Վերլուծության համար ես կհրավիրեմ Սվետլանա Մարկալյանին Բելգիայից եւ մինչ այդ նա ինձ հիմա լսում է գծի վրա, մինչ այդ կներկայացնեմ քաղաքական գործառույթների հետ կապված տրամադրություններ, որոնք հասարակության համար օգտակար կլինեն։ Ինչպես գիտեք, ընտրությունների արդյունքները հետաքրքիր էին, դաշնակցությունը եւ մի շարք ուսակցություններ, որոնք մտան դուրս թռան, բայց հիմնականը մեզ հետաքրքրում է դաշնակցության հետ կատարվածը։ 5%-ը անցնելով 5 պատգամավոր ձեռք բերեց, չնայած ինքը որպես կազմակերպչական կառույց Հայաստանում մեծ թափ էր ստացել, գերագույն մարմին էր առաջացել Հայաստանում, ի հակադրություն բյուրոյի, որը մինչ այդ համարում էր գերագույն իշխանությունը ամբողջ աշխարհի դաշնակցության։ Բյուրոն ղեկավարում էր արևմտյան թեմը եւ մնացած թեմերը դաշնակցության։ Հայաստանում զարգանում էր ազգային դաշնակցությունը, որը մտնում էր կոալիցիայի մեջ եւ աշխատանքներ էր կատարում, չնայած նրա աշխատանքները բավարար չէին, բայց բոլոր դեպքերում նա ժառանգել էր դաշնակցության լավագույն հատկանիշներից որոշ մնացորդներ, այսինքն անատականություն էր ցուցաբերում։ Գերագույն մարմնի եւ դաշնակցության բյուրոյի միջև արևմտյան թեմի հիմնականում ամերիկյան լարվածություն առաջացավ, կապված ներքին հարցերի, դրսի հարցերի հետ, այսինքն երբ բևեռվեց դաշնակցությունը, այսպես պետք է եզրակացնել, եւ նրանց մոտ սառեցին հարաբերությունները։ Արևմտյան թեմը կենտրոնական կոմիտեն, այս հիմնականը արևմտյան թեմի ամերիկյան, որը ամերիկյան ափին է, ցույց տվեց, կամ նրա խոսակցությունները եթե նայեք այդ կոմիտեի, կենտրոնական կոմիտեի, կտեսնեք, որ Հայաստանում իշխանությունների դեմ նա ուզի-չուզի պիտի հակառակվի, եւ այս հակառակությունը պիտի ծնի Հայաստանում աշխատող գերագույն մարմնի, որը կոալիցիայի մեջ է մտնում, եւ կոալիցիայի դաշնակիցը դուրս է գալիս Հայաստանի իշխանությունները, որոնք քանդում են Հայաստանը։ Արևմտյան թեմը առաջացրեց բողոք արտասահմանում գտնվող, եւ արդեն հասկանալի է, որ նա պիտի անջատվեր Հայաստանի դաշնակցությունից, եւ ստացվեց այսպիսի դրություն։ Հիմա Հայաստանի դաշնակցությունը կորցնում է իր ուժերը, իր իշխանությունը, կոալիցիայից մարում է, նշանակում է արևմտյան դաշնակցությունը հովանավորություն է ստացել այն պետությունից, որտեղ ինքը աշխատում է, որպես վստահելի քաղաքական ուժ, հայկական դաշտը իր ձեռքը միշտ պահած է եղել եւ էլի պիտի պահի։ Ահա ինչու ANC-ն հավաքում է արդեն դրամներ հայկական քաղաքականությունը ցեղասպանություն իր վրա վերցնելու համար, իսկ Հայաստանում դաշնակցությունը մահանում է։ Եվ սրա վառ օրինակն է, որ DIA ակումբի վրա հարցակում կատարած, այսպես ասած, բայց ոչ ոք չի ասում, բողոքած երիտասարդները, որոնք մարմանդ կրակով այրեցին այդ ակումբը, նշվում է պայթեցում, իսկ պայթեցումը դա տերորիստական է, իսկ ինչու չի ասում, որ վնասեցին, ավիրեցին, բողոքեցին, չի ասում, նշանակում է իշխանությունները DIA ակումբի հետ կատարվածները թմբկահարում են, հատկապես ուղղորդելով դաշնակցության շտաբի վերջին մնացորդների վրա, եւ նրանց ձայնը չի լսվում։ Պայքարը այս դրության մեջ է։ Ես կհրավիրեմ Սվետլանա Մարկարյանին, որպեսզի այս երևույթը, որը նա քաղաքական գործիչ է նաեւ, բացի նաեւ որ գրում է հիշողություններ եւ մտածել գիտի, որպեսզի այս հարցը միասին վերլուծենք։ Ողջույն Սվետլանա, գծի վրա ես, լսեցիր ինչ ասեցի։ Բարև ձեզ։ Ողջույն։ Այո, ուրեմն ասեմ, որ սկզբից 18 տարի արդեն, մի քիչ ավել երևի, արդեն 19-րդ տարվա մեջ է, որ բնակվում եմ Եվրոպայում, Բելգիայում։ Ամուսինս եվրոպացի է, բելգիացի ազգությամբ։
ինչի համար եմ ասում, որովհետև այդ ակումբի տիրուհին, թե տեր ասեմ, տիրուհի ես չեմ կարող ասել ինչ, այդ կին Արարածը, ծոմակ կոչված, այսպես ասած, ինքը ուրեմն իրենց դեմ բողոքողներին կամ իրենց դեմ ինչ-որ ակցիաներ կատարողներին շատ անընդհատ նախ շատ կոպիտ ձևով հերուստահաղորդման ժամանակ համարում էր ֆաշիստներ եւ այլն եւ այլն։ Ես նշում եմ, որ հետագայում նորից կասեմ, որ ես ինքս իմ մեջ ֆաշիստական ոչ մի բան չունեմ, 18 տարի ապրելով Եվրոպայում միշտ հետևել եմ շատ հետաքրքիր երևույթների Եվրոպայում ու հետաքրքրվել եմ նաև հենց այս համասեռամոլներով, ինձ համար նրանք անսեռ են, անսեռ մարդիկ են, ինչ են, որովհետև սեռ չունեն նրանք, այս անսեռ մարդկանցով եմ հետաքրքրվել, թե ինչն է նրանց մղում այդ ճանապարհին, ի վերջո, որովհետև բելգիական դպրոցներում նաև ես ունեմ երկու աղջիկ, որոնք բելգիական դպրոց են գնացել ու բելգիական դպրոցներում երեխաներին սովորեցնում էին, որ սրանք հորմոնալ ինչ-որ խախտումներ ունեցող մարդիկ, խանգարումներ ունեցող մարդիկ են, որոնց պետք է ըմբռնումով մոտենալ, որ դա նորմալ բան է եւ այլն եւ այլն։ Չնայած տանը ես իմ երեխաներին ասում էի, դուք թեկուս մի հակաճառեք ուսուցչին, լսեք իր ասածը, բայց մի ընդունեք հալածյուղի տեղ, որովհետև դա բոլորովին էլ այդպես չի, տարիներ շարունակ ինչքան որ հետևել եմ սրանց, նայել եմ սրանց ապրելակերպը եւ այլն եւ այլն, երբեք այդ ապրելակերպը սրանց էությունը չի խոսացել այն փաստի օգտին, որ իրենք հորմոնալ խանգարումներ ունեցող մարդիկ են։ Ես ոնց որ իմ երեխաներին էի ասում, մենք շատ լավ գիտենք, որ բոլոր տեղերում էլ Հայաստանում էլ մեր աչքի առաջ ապրում են կանայք, միշտ էլ ապրել են կանայք, որոնք իրոք հորմոնալ խանգարումներ ունեցող կանայք են, որոնք ունեն մազաց ծածկույթ երեսի, մարմնի վրա, ու բոլորս էլ գիտենք, որ հորմոնալ խանգարումներից են այդ կանայք այդ մազաց ծածկույթներ ունեցել, բայց երբեք մենք լսած չէինք մեր ժամանակներում, որ որևից հետին ասի, որ ես հորմոնալ խանգարում ունեմ, ուրեմն ես տղամարդ եմ, մազում ունեմ իմ երեսի, բեղեր ունեմ, ես պիտի գնամ կնոջ հետ ապրեմ։ Ոչ, նրանցի շատերը ամուսնացած, երեխաներ ունեին եւ շատ երջանիկ էլ ապրում էին եւ ոչ մեկի մտկով էլ անցած չէր։ Եվ եթե հիշում եք, պարոն Քիրեմիջան, սովետական քրեական օրենսգրքում նույնիսկ խոսված կար համասեռամոլության համար, հոմոսեքսուալներին, եթե զբաղվեն հոմոսեքսուալով, հոմոսեքսուալին նրանց դատապարտում էին, դատապարտում էին, արվամոլություն, այ այդպես է կոչվում այդ հոդվածը, քրեական հոդվածը, արվամոլության համար դատապարտում էին, իսկ եթե մենք ընդունենք, ու դա չընդունել չենք էլ կարող, սովետական միությունը մարդուն դաստիարակում էր եւ տալիս էր շատ լավ կրթություն, սովետական միությունը մեծ տերություններից մեկն էր աշխարհի, Ամերիկա եւ սովետական միությունը այդ մեծ տերություններից մեկն էր, այդ ամենամեծ երկուսից մեկն էր, որը խորությամբ քննում էր ամեն ինչը, եւ լավ կենսաբաններ ունեինք եւ սովետական միությունում, եւ լավ գիտնականներ ունեինք, որոնք քննում էին այդ հարցերը, ուրեմն սովետական միությունը հիմար չէր, որ այդ տեսակ քրեական հոդված էր դրել, ու չէր ընդունում, որ դա հիվանդություն է։ Եթե ցուներ հիվանդությունը բարձա քրեական սովետական միության հիմարությունը մեր համար չափանիշ չի, դա հասարակության պահանջն էր, որովհետև նաև հասարակության, որտեղ այդպես դասիրակում էինք, մեծացել էինք, ծնվել մեծացել էինք, ենթադրենք մենք մեր շրջապատում չէինք տեսել, կամ եթե տեսել էինք լսելով, գիտեինք մի հոգի այս տեսակ մարդա կամ այն տեսակ մարդա, բայց մասայական կամ բացահայտ ինչ որ ընդունելի ձևով նման բաներ չկար, ու եթե ընդունենք, որ հիմա ասենք զարգացումը ապրում կյանքը եւ այլն, զարգացումը, այո, մենք տեսնում ենք, որ զարգացումը տանում է այլասերվացության կամաց, բայց մենք այն հին ազգերից ենք, որ ունենք տրադիցիա, ու այդ ծոմակոչեցյալը ինչքան էլ որ իհարկե այս տեսակ մարդիկ, որ չունեն սեր, չունեն նաեւ ազգ, մեկը շատ գեղեցիկ մի այդպես հոդված էր գրել, ձեր սայտում դա տեղադրված էր, միասեռականության քարոզը ասում է, դա մարդկային էության ու բարոյականության խորքային փոխակերպման փորձ է, փոփոխություն այն իմաստով, որ մարդկանց փորձում են դարձնել վերահսկելի կառավարվող անվստահ էակներ, ու այնտեղ շատ գեղեցիկ բացատրում էր, որ ընդհանուր առմամբ գոյություն ունեն ինքնագիտակցման մի քանի մակարդակներ, դրանցից ամենահիմնականը հենց սեռական պատկանելության ինքնագիտակցումն է, տղամարդ ես դու, թե կին, երկրորդը ազգային ինքնագիտակցումն է, այսինքն գոյություն են ինքնագիտակցում,
Եթե դու այդ ինքնագիտակցումից դուրս ես, կինես թե տղամարդուց, այսինքն դու սեղ չունես, անսեռ ես, դրանք համասեռամոլ, այսինքն ինչ, ինչ համասեռամոլ, նույն ձևի սեռի, հա, հասկանալի է, բայց նման բան բնության մեջ գոյություն չունի, նման արտահայտություն, համասեռ, դրանք ոչ կինեն, ոչ տղա, այսինքն անսեռ են ինձ համար. Սվետլանա, մենք այդ սեռն ու բանը, եթե հանկարծ չկապենք այլ ուժերի հետ, քաղաքական ուժերի հետ, որոնք այսօր իշխանության պիտի կապենք, ուրեմն եկեք սենց անենք, պարզ է, այդ ծոմակը մեզ չի հետաքրքրում, ոչ մի բանով չի հետաքրքրում, այդ մազակալած հայուիները մենք եւ այլն, ոչ է սովետմյության հիմարությունն է հետաքրքրում, եկեք սենց անենք, խոսենք հետեւյալ, պարզաբանում ենք մենք, ինչու այս երևույթը հանկարծ բռնկվեց Հայաստանում ու թափ ստացավ, ես ձեր ուշադրությունը դարձնեմ, նայ ներքաշվեշտ դաշնակցությունը դրա մեջ, ներքաշվեշտ դաշնակցությունը, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը բաժանվեց երկու մասի, տեսեք ինչ է մասում, այս հարցի շուրջը, սրանց վրա ուշադրություն պիտի դարձնել, օրինակ, կուսակցության խոսնակ Շարմազանով Էդուարդը անարգանքի սյունին գամեց այդ DIA-ի աղջկա խոսքերը և ասեց, մեր ազգը այդպիսի բաներ չի ընդունում. Մենք չգիտենք կուսակցության ղեկավարի թող նախագահ չլինի, կուսակցության ղեկավարի նժդեհական կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանի կարծիքը այս երևույթի վրա. Եթե Շարմազանովինը գիտենք, որ հստակ հայրենաց իրականը, կուսակցապետինը չգիտենք, ոչ մեկը չի հետաքրքրում, չէ՞, որ կուսակցապետը ինչ կարծիք ունի դաշնակցության այսպես կոչված վարքի նկատմամբ. Սա նորից կուսակցապետը մտնելով Հայաստանի Հանրապետության նախագահի ծածկույթի տակ շարունակում է նույն դավադրական ակտերը, որը կատարել է այն պահից սկսած, երբ մտավ Լևոնի հետ համագործակցության Ղարաբաղի պաշտպանության կոմիտեի նախագահ դառնալով 90-ական թվականների սկզբին, ուրեմն մտածում ես, ես մարդը ցանկացած երևույթների ժամանակ չի խոսում, բայց իր գործը առաջ է տանում, սկսած 90-ական թվերի սկզբներից Ղարաբաղի ճակատում, Հայաստանում, հետո 95-96 թվականներին լինելով ամեն ինչի նախարարը, խորհրդարանական ընտրություններին, պրեզիդենտական ընտրություններին, 98 թվականին նույնը, 99 թվականին նույնը, մարտի 1-ին նույնը, 2008 թվականին, եւ ես նույն անձնավորությունը հանկարծ այս հարցի շուրջը նորից չի խոսում, խոսել չգիտի, պետք է մտածես, թե ուրիշ հարցեր կան, այո, տարիներ շարունակ, պարոն Քերիջյան, տարիներ շարունակ ես փորձել եմ ինչ որ ձևով մեր հանրապետության նախագահներին տարբեր հարցերի համար ինքսին մեջ արդարացնեմ, մտածելով որ մենք գուցե հեշտ ենք մտածում, այսպես այնպես դրսից ճնշումներ կան եւ այլն, գուցե շատ հարցեր մենք ինքները ժողովուրդը ավելի լավ չի հասկանում կամ չի ըմբռնում կամ չգիտի այդ հարցերը եւ հանրապետության նախագահները ստիպված են այս քայլին, բայց ի վերջո կա մի բան, որը երբեք արդարացում չունի, հանրապետության նախագահ ցանկացած ուրիշ հարցերով, եթե ենթարկվի ճնշումներին դրսից եկող, եթե ինչ-որ պատճառներ լինի տարբեր, որից մենք տեղյակ չենք եւ նա ընդունի որոշումներ, որը ինչ-որ տեղ դեմ է իր ժողովրդի մտածելակերպին կամ որոշմանը, էլի կհասկանանք, ոչինչ, բայց նման հարցերում, երբ որ ազգի կործանման, ոչնչացման, ազգի այլասերման, այլ սերման հարցա դրվում եւ հանրապետության նախագահան, մեր հանրապետության կառավարությունը ձեռնը պահ է մնում եւ ինչ որ մեկը հայտարարում է նույնիսկ հեռուստատեսությունից, որ ինքիկունքին կանգնած են բարձրաստիճան մարդիկ, ոնց որ այդ ակումբի տերն էր հայտարարում, սա արդեն բացարձակ ընդունելի չի, բացարձակ ընդունելի չի, սա արդեն կոշմարի մասին, որ մեր կառավարությունը
հիվանդությունը ինքը հիվանդ է, ոչ թե ժողովուրդն է հիվանդ, ոնց որ այդ անձնավորությունն էր ասում, վիրավորելով ժողովրդին։ Մեր ազգը հիվանդ չի, հիվանդը մեր կառավարությունը, կառավարության մեջ կան ուժեր, բաժանված է երկու մասի, մի մասը ընդունում է, մի մասը չի ընդունում, օրինակ վերեցի Շարմազանովին, չէ, որ բավականին խելքը գլխին տղա է, երիտասարդ, միտքն էլ մտածում է, եւ հանկարծ Շարմազանովի դեմ դուրս է գալիս մի հատ լրագրող, որը ասում է, որ այս տղան ֆաշիստն է քարոզում, տեսեք, լսեք, դուրս է գալի, որ հանրապետական կուսակցության երրորդ դեմքին դեմ դուրս է գալի մի լրագրող, եւ այդ բոլորը գրվում է թերթի մեջ, որ Շարմազանովը սենց ասեց, ու նրա վրա դնում է հետեւյալ բանը, որ ուրեմն մենք փոքրամասնություններին բոլորին ջարդենք, ոչնչացնենք, անունը դրել է փոքրամասնությունը DIA-ի, եւ ասում է, էսի ֆաշիստական է, եւ անպատվում է նույնիսկ Շարմ, ով է այդ լրագրողին ուղղել դեպի դա, հարց առաջանում, ով է ուղղել, եւ ով է կենտրոնի պետոին թույլատրել, որպեսզի ինտերվյու վերցնի DIA-ի գնդիկավոր առանցքական այդ ղեկավարի հետ, ով է թույլատրել, երբ որ հեռուստատեսությունը ընտրությունների ժամանակ փակ էին բոլոր ընտրողների եւ ձայների առջև, ուրեմն դուրս է գալի, որ հայկական Հայաստանի մեջ կա մի կենտրոն, չեմ ասի Հայաստանի նախագահի ղեկավարությամբ, նայել մտնում է դրա տակ, որ ղեկավարում է այս ամբողջ պրոցեսը, եւ ի՞նչ է նշանակում։ Այո, անպայման կան, այս տեսակ խմբեր կամ մարդիկ կամ ինչ որ ազգություն կամ ինչ որ շահագրգիր մարդիկ, մարդկային խումբ, որը ղեկավարում է այս ամեն ինչը։ Շատ լավ, անպայման, պարտադիր է։ Անպայման կա, մենք պետք է մատներս դնենք վրան, ցույց տանք, օդի մեջ չխոսենք, ուրեմն այս լրագրողը Շարմազանովին ասում է, այ դուք ասում է, հույն եք, բայց խոսում եք հայի անունից, տեսեք ինչ է ասում, դուք ասում է փոքրամասնություն եք, վաղը ձեր գլխին է գալու այն, ինչ որ եկել է DIA-ի գլխին, հլը տեսեք սրա հեռահար նպատակը, որ լրիր այ հույն, ինչ ես հայերի անունից խոսում, եւ չի քաշվում այս լրագրողը, ահա տեսեք ինչ է կատարվում, դու պատկերացրիք ինչ ասեցի ես։ Գիտեք ոնց, պարոն Քեմիջան, մենք մեզ բոլորիս հայտնի է, որ տարիներ շարունակ սկսած երկրորդ համաշխարհային պատերազմից, այսինքն երկրորդ պատերազմից հետո համաշխարհային, մինչև այսօր հրեաները շատ գեղեցիկ ամբողջ երկրագնդով մեկ ու միշտ տեղին թե անտեղին փոքր թե մեծ հարցերում, որոնք վերաբերվում են եվրեներին, իրենց պետությանը, իրենց ժողովրդին, իրենց մի անհատին անգամ, շատ չափից դուրս, շատ օգտագործում են այդ ֆաշիստ արտահայտությունը, բոլորի հանդեպ, հանկարծ ինչ որ մեկը փորձի հրեաներին, նրանց պատմության, նրանց սովորույթներին, կամ ինչ որ մի անհատի վիրավորի, կամ թեկուզ վիրավորի, ինչ որ կարծիք հայտնի, որը դեմ կլինի այդ հրեաներին, նրանք դիտակավորում են այս դեմ արտահայտվողին ֆաշիստ, ու շատ զարմանալի իմ համար, որ այդ հերուստատեսություն նստած այդ ակումբի տերը, այդ ծոմակը, ինքն է նույն արտահայտությունն էր անում, ու մի քանի անգամ ֆաշիստներ, ի՞նչ ֆաշիստ, ինչի մասին է, հիմա եթե հարցում անցկացնեն ամբողջ Հայաստանի Հանրապետությունով մեկ, ոչ թե միայն հարա, ամբողջ աշխարհի 10 միլիոն հայերի մեջ հավատացած են 10 միլիոնից 9 միլիոն, եթե ոչ 9 միլիոնից ավելի, 9 միլիոն ու կեսը դեմ կխոսի այդ կնոջը, ուրեմն ի՞նչ, ամբողջ ազգովին մենք ֆաշիստներ ենք, նա ի՞նչ, նա քար, եթե մենք ֆաշիստներ ենք ամբողջ ազգովին մեր, ինքը ի՞նչ է, ինքը, կամ ենթադրենք ֆաշիստներ, ի՞նչ ասելը նշանակում է ֆաշիստ։ Մենք չենք բողոքում հիմա, որ խոսում ենք, մի բողոքի, մենք ուղեցույցի ենք տանում մեր լսողներին, մենք չենք բողոքում, այո, մենք ելույթ չենք ունենում, որ բողոքեք, ինչ է նշանակում ֆաշիզմ։ Պարոն Քեմիջան, բայց չէ, որ այդ կնոջ հետևում կանգնած են, ես կինել չեմ իմ ասել, ո՞նց է կանգնած, գտի անուններ դուր, նրա հետևում կանգնած են, չէ, մարդիկ ինքն էլ հայտարարել, որ կանգնած են մարդիկ, հիմա պետք է գտնենք ո՞վ է կանգնած, Շարմազանովը չի կանգնած,
Շարմազանովը չի կանգնած, որտեղ արդեն կոնֆլիկտի մեջ խոսեց Երևան։ Հիմա մենք ասում ենք, Եվրոպայի այս ձեռնարկած միջոցառումները նման փոքրամասնություններ ստեղծելով Հայաստանում, նման տիպի խմբեր ստեղծելով Հայաստանում, Հայաստանում ստեղծումը քաղաքական պայթուցիկ։ Պարզավոր այդպիսին է։ Եվ այդ պայթուցիկը կպայթի թե չի պայթի։ Հիմա տեսնում եք դրությունը այսպիսին է. Շարմազանովին հակադրվում է այդ պայթուցիկը, այդ աղջիկը։ Գևորգ Արթունյանը խոսեց այդ մասին Հ1-ով, որը իշխանության խոսնակն է այս հեռուստատեսությունը, նորից անարգանքի սյունին գամեց։ Գևորգ Արթունյանը հայրենասեր է ուրեմն, Շարմազանովը հայրենասեր է, լրագրող ասում է դու հույն ես, ի՞նչ գործ ունես փախի մեջտեղից։ Տեսակ ինչ ասում։ Ոչ, եթե այդ մարդը ապրում է Հայաստանում, եթե այդ մարդը, անգամ եթե հույն է, եթե այդ մարդը մեր կառավարման համակարգում ինչ որ դեր ա հասկանալի է, Սվետլանա, հասկանալի է, մի րոպե, եւ ոչ մի լրատվող քաղաքական գործից այս լրագրողին չի ասում դու ես ֆաշիստը, Հայաստանում ապրող քաղաքացին հայա հույնա, ինքը մտածում է եւ իր կարծիքն է հայտնում։ Ինչ ես դու այդ ձևի խոս, տեսում եք չի երևում, ուրեմն սրա գլխավոր ռեժիսորը կա, որը ղեկավարում է այս ամենը, պետի մտածես, այս աղջիկը, որը անունը ծոմակ էր, Մաշտոցի այգու ակտիվիստներից մեկն էր, ճիշտ է։ Երևի ես չեմ տեսա, չես նկատել, ասում են, որ էդ է, չես նկատել, եւ ընդհանրապես զգում ես, այս բունը, որը որ դիայեա կոչում, քաղաքական ворջա, այդտեղ նրանք հանգստանում են, նվագում են, երգում են, մերկանում են, կախվում են, ինչ են անում, բայց եթե պետքա քաղաքական ակցիա, նրանք դուրս են գալի իրանց բնից։ Եվ մեզ Մաշտոցի այգու ամբողջ ավանտյուրան, երբ որ վերջում ամբողջ հայությունը, բնության պահպանությունը այդ տտանակների, տաղավարների վրա էր հարցակվել, հայտնվեց Սպիտակ Սարդյուկով Սերժ Սարգսյանը ընտրություններից 2 օր առաջ եւ հայտարարեց, որ պետք է այս վերցվի այստեղից, որովհետեւ անճաշակ տաղավարներ են, եւ այս խումբը, այս DIA-ի խումբը, որոնք որ Մաշտոցի բնության պահապաններ էին, պարկի ուռա կոչեցին, այսինքն այս ամենը գովազդ էր Մաշտոցի ամեն գործողությունները։ Ուրեմն դուրս ա գալիս։ Ահա, մի հատ գովազդ էր, որպեսզի հենց այդ տեսակ մարդիկ արդեն սկսեն Երևան ժողովրդին, բացրանան ժողովրդի աչքին։ Շատ լավ, հիմա այս աղջիկը արածը էլի գովազդ է։ Մինակ կասկածելի է թվում այս DIA-ի ակումբի մեջ Գերագույն մարմնի դաշնակցականները ինչու են մտել և ազատում են տղային, փող են տալիս, չէ՞ որ էսի դաշնակցության կործանումը Հայաստանում նշանակում։ Ամբողջ հայությունը պիտի խոսի, չէ՞, որ դաշնակցականները, և ծա պրոպագանդվում է, որ դաշնակցականներն են էս արել։ Ամբողջ հայությունը ես համացանցում, հիմա դաշնակցության մեջ, ներողություն, դաշնակցության մեջ, այս գործողությունները մեկը ոգեշնչումը, այլապես դաշնակցությունը վեր կկենար եւ սրանց բերանը կծեփեր, նրան կմիանար արեմության թեմի դաշնակցությունը, բողոքի ալիք կբարձրացնեին։ Որտեղ ո՞նց ես ասում, դաշնակցականներն են սրա հետևը կանգնած։ Ճիշտ եք ասում։ Ճիշտ եմ ասում, չէ՞։ Բայց ինչի՞ է դաշնակցությունը միասեռական վարկ ցուցաբերում եւ չի պայքարում դրա դեմ։ Դե պատասխանի։ Իմջան, եթե գաղտնիք չի, որ ամբողջ Հայաստանը տարիներ շարունակ նույնիսկ սովետական ժամանակից շատ մարդիկ գաղտնի ձևով միշտ համակրել են դաշնակցությանը, մի տեսակ սպասում ա եղել դաշնակցության հանդեպ։ Մենք դաշնակցության նույնիսկ ինչ որտեղ աստվածացրել ենք տարիներով, որպես հայ ազգի պաշտպան, թիկունքը միակ, ու հեսոր շատ շարունակի, չիմանալով պատմությունը, հետ էլ պդի ասես, չիմանալով պատմությունը։ Ես ինքս այդ կարծիքին չեմ։ Օրինակ դու գիտեիր, որ դու գիտեիր, որ Թավրիզում 25 թվականին մուսաֆաթականները, մենշևիկները եւ դաշնակները եւ թուրքերը
ստեղծեցին Պրոմեթեոս ուխտը միասին դաշնակցած ընդդեմ սովետական Հայաստանի, Վրաստանի եւ Ադրբեջանի եւ դիվորսիոն խմբեր ուղարկեցին։ Չէ, ես չգիտեմ, բայց գիտեք ինչ, եթե հարցնենք, մեծ գործեր անողը միշտ մեծ սխալներ ունենում։ Ես չեմ ուզում հիմա այսօր խոսեմ, ես մնում եմ իմ կարծիքին, ես չեմ ուզում խոսել դաշնակցության այդ պատմական անցյալի մասին, բայց ես այսօր ուզում եմ խոսել Վահան Հովանիսյանի ելույթի մասին, որ ես լսեցի ու ապշեցի։ Խոսի։ Ինչ խոսես։ Ես լսեցի Վահան Հովանիսյանը։ Այո, երբ որ լսեցի, որ Վահան Հովանիսյանը ելույթ է ունենում, այլ լսեցի իր ելույթը, հենց այդ ակումբի պայթեթման հարցով, կարդացի նաև այդ իր տված հարցազրույցը, շատ հետաքրքիր էր, ինչ առումով։ Վահան Հովանիսյանը, ես պատմում եմ լրիվ ուրիշ պատասխան իրենից, ես ինչ որտեղ հասկանում եմ, երբ որ Վահան Հովանիսյանն ասում է, այո, մարդու գույքը փչացրել են, այսպիսի արտահայտություն է, մարդու գույքը փչացրել են, եւ դա քրեական հանցագործություն է, սա որպես պետական այր, այսինքն որպես քաղաքական գործիչ, իհարկե բոլորի համար, անկախ նրանց քաղաքական գործիչ լինի թե չլինի, բոլորի համար քրեական հանցագործությունը պատժելի արարք է եւ ընդունելի չի, դա հասկանալի է, եւ որպես մարդ, եւ որպես քաղաքական գործիչ եւ այլն, բայց Վահան Հովանիսյանը այդ ասելուց բացի, նա շեշտը, ես սպասում էի, որ շեշտը պիտի դներ այդ այլասերվածության բունը, որ կա, որ չէ, որ կա, ինչքան էլ որ այդ կինը ժխտում է, թե չէ, այդեղ այնպես չի, այնպես չի, դա պատահականություն չի, որ այդ այրել են այդ ակումբը, շեշտը պետք է դներ, եւ նա պետք է իր խոսքը ասեր նաեւ, մանավանդ որ շոշափում էր դաշնակցության անունը, նա պետք է իր խոսքը ասեր երևույթի մասին, նա պարտավոր է, որտեղ սա արդեն համազգային պատմություն է դարձել, այս երևույթը, մեն այս ակում, իր մեջ շատ խորքը, շատ խորնա, բայց Վահան Հովանիսյանը խուսափեց ու կարճ կապեց, ոչ մի բան չէ, դուրս եկա, որ ինչ-որ երկու տղաներ ինքնագլուխ գնացել են, քրեական հանցագործություն են կատարել, այսպես դուրս եկավ, ես պաշտում եմ, որ դա աշնակցությունը ազգային է, հենց սա ամենամեծ ազգային հարցն է այսօր, այս այլասերվածների արշավը մեր ազգի դեմ, որը կազմակերպած է, այո, կազմակերպած եւ կողմնավորված։ Շատ լավ, եկեք մտածենք այս ձևի։ Երկու երիտասարդ պարսկահայեր են եղել, չէ՞ դրանք պարսկաստանից են եկել։ Այո, այո, եկել են, տեսել են եւ այլն կատարել են քրեական հանցագործություն։ Անհանդուրժողականություն են ցուցաբերել Հայաստանի իշխանությունների բաց թողումների վերաբերյալ, օրենսդիր իշխանությունների բաց թողումների վերաբերյալ եւ իրենց բողոքտ են արտահայտել։ Այդ ակտը դա նշանակում է, որ Իրանից եկած հայերը բողոքել են, որ Վահան Հովանեսյանի կուսակցությունը կոալիցիայի մեջ մտած, մինչև այսօր օրենսդրական ակտի մեջ չի մտցրել, որ նման ակումները մինչև գիշերվա ժամը 11-ը իրավունք ունեն աշխատելու, որպեսզի չխանգարեն հարևանների, մնացած պայմաններ չստեղծեն խմիչքների եւ այլն եւ այլն, սահմանափակումներ մտցնեն գիշերային այդ հանդիպումների մեջ, որովհետեւ դրանք իրանց մեջ պոտենցիալ վտանգ են ներկայացնում վերջ-վերջո, փոքրամասնությունները, որոնց իրավունքները Հայաստանում հարգվում են, 11-ից հետո թող տուն գնան եւ այդ տեսակի միջոցառումներ չանեն, այս օրենսդրական ակտը ելնելով անհրաժեշտությունից ժամանակավորապես մինչեւ հայ ժողովրդի մեջ կմարի ազգային ֆաշիզմը, այսպես ասած, կդառնա ոչխարական հանդուրժող, եւ այդ ժամանակ նրանց թույլ կտան օրենսդիրը նորից կասի, ժողովուրդը խնդիր չունի, բոլորն էլ միասեռական են արդեն, այս կլուբների անհրաժեշտությունը կա եւ բոլորը կարող են բաց մնալ, որտեղ պահանջարկ կա մինչեւ առավոտ, այս օրենսդիրը այս բանը չի արել, Վահան Հովանեսյանը չի արել, բացի դրանից հանկարծ նա կարա դաշնակցությունը ասի, այդ տղաներին բռնել եք, այդ բռնել եք, թող ինքը այդ տղային իրավաբան բռ, եւ ես բոլորը արվի ոչ public, եթե հանկարծ ազգակցական կա, ցտե կուսակցության վարկնչի է դրվում զոհասեղանին, ուրեմն դուս է գալիս դաշնակցությունը, լավ լսի Սվետա, իդեմս
իր ղեկավար Վահան Հովանեսյանի գնում է ինքնասպանության Հայաստանում։ Եկել է այդ հրահանգը։ Այդ հրահանգը նա եկել։ Եվ այդ հրահանգը ով պիտի կատարեր, այն մարդը, որը որ նշանակված է այդ գործի վրա։ Հասկանալի է։ Ես էսի բարձրաձայնում եմ, որ մնացած դաշնակցականները հասկանան, ինչ է նշանակում Էդվարդ Հովանեսյանի տղային, ԿԳԲ-ի գործակալի տղային, որը Մյունխենում անցավ և դարձավ Ազատության ռադիոկայանի խոսնակնում, բաժնում, խոսում էր ինչ-որ բաներ, դրա տղային արագ-արագ դաշնակցության մեջ բարձրացնել խախտելով բոլոր կանոնակարգեր և դարձնել բյուրոյի անդամ։ Ես ի՞նչ ա նշանակում, թող մի հատ հետադարձ հայացք նետեն, թե ինչպես ա պատանուն արագ-արագ բարձրացեցին դարձին դաշնակցության ղեկավարը Հայաստանում։ Եվ այսօրվա իրանց հաշիվ տալու մեջ ասեն, ես ո՞վ ա տանում ինքնասպանության դաշնակցությանը։ Եվ որոշեն, թե ուր են գնում։ Եթե անգամ դրսից եկած ինչ-որ ուժերի կողմից այդ հրաման չի դաշնակցության ինքնասպանությունը, ոնց որ դուք եք ասում, համենայն դեպս իրանց գրաված այդ դիրքով, իրանց բռնած դիրքով, դա հենց իսկապես դաշնակցության ինքնասպանությունը։ Սկզբից նկարագրեցի Սվետլանա իրադրությունը, հիմա դաշնակցությունը փաստորեն Հայաստանում արմատահան է արվում որպես քաղաքական ուժ։ Արվում է, որովհետև լինելով։ Եվ դեռ զարմանում եմ, որ ժողովուրդը ձայների մեծամասնությունը, օրինակ ասենք, մեծամասնություն ձայն չգրավեց դաշնակցությունը, ոնց պիտի գրավի, որ դաշնակցությունը 5%-ը հազիվ անցավ, ի՞նչ է նշանակում։ Դաշնակցությունն այսօր այս խղճալի վիճակում է գտնվում, ոնց պիտի անցնի, մենակ խոստումն է տալու, թե ոգևորված է, դա մեր գործը չի, ինչ վիճակում մնում է, բայց ընկերվարական, սոցիալիստական դա կուսակցությունը, որը կոչված է բուրժուա լիբերալիզմի դեմ կրիտիկական այն մահացու պահին դուրս գա եւ առաջնորդի ժողովրդին դեպի սոցիալական հիմքերի ամրացում, հանկարծ դավաճանեց իրան։ Ուրեմն դա այդպիսին չի էլ եղել։ Եթե Ֆրանսիայում այսօր սոցիալիստները հաղթանակեցին, հայ սոցիալիստ դաշնակցականները պարտվեցին Հայաստանում։ Դուք հասկանում եք, այդպիսի բան չի լինում։ Ինչի եվրոպական սոցիալիստները պիտի հաղթեն, որովհետև Սարկոզին երկիրը տարել են միլիտարիզացիայի եւ աղքատության։ Հայաստանը իր ցուցանիշներով Ֆրանսիայից 1000 անգամ առաջ է աղքատության մեջ։ Բայց ինչի սոցիալիստ դաշնակցականները, ընկերվարները հանկարծ սա չօգտագործեցին։ Ուրեմն դուրս է գալի, մեջը մարդ կա։ Եվ այդ մարդուն չեն գտնում իրանք։ Եվ այդ մարդն էլ խառնածին պիտի լինի անպայման։ Հայի անվան տակ թաքնված։ Եվ այս դաշնակցականները եթե չեն կարողանում Հայաստանի գերագույն մարմինը եւ ամբողջ կազմը գտնեն այդ մարդուն կամ այդ խումբը եւ առողջացնեն իրանց, որտեղ այսօր Հայաստանը կարիք ունի սոցիալական հարցեր լուծող, հասարակության ներքին խավը բարձրացնող, աշխատավորի շահեր ստեղծող, պահպանող կուսակցության եւ դավաճանությունը, հանկարծ նման կուսակցությունը հեռանա արենայից, իր վրա վերցնելով այդ կլուբի պայթեցումը եւ ֆաշիստական ինչ-որ անուններ իր վրա կպցնելով եւ դրա դեմ չպայքարելով։ Ոչ, մենակ անուններ, այդ կինը շատ զզվելի ձեր նույնիսկ ասեցել, եթե հիշում եք, ասեց, ասմա ես զզվում եմ դրանցից, ես ոնց եմ զզվում դրանցից, նմանարկ այդ դաշնակցությունը, եթե ըներ ամուր իրա ոտկերի վրա կանգնած, ոնց որ մեր պատկերացումներում կա իրոք այդ դաշնակցությունը, նա պետք է դատար այդ կնոջը ոչ ճիշտ հայտարարություններ անելու համար։ Եթե անգամ այդ երիտասարդների հարազատները դաշնակցական են կամ դաշնակցական են եղել, դա ի՞նչ կապ ունի այդ տաների կատարած քրեական այս հանցագործություն համարեք դրա է։ Կամ Վահան Հովանեսյանը իր ելույթում, որ ասում է, դե մարդու գույք են փչացել, Վահան Հովանեսյան, եթե դու ազգային ամենամեծ կուսակցության, ավանդական ամենամեծ կուսակցության ղեկավարն ես, եւ այսօր ասում ես,
քրեական հանցագործությունը դա ինչ որ կողմով հասկանում եմ, բայց գլոբալ առումով դա անընդունելի է ինձ համար, որովհետև եթե նրանք կատարել են քրեական հանցագործություն, ոչնչացնելով այդ ակումբը, որը եղել է ոչ համասեռամոլների, այսինքն անսեռ մարդկանց, որը մի հատ մեծ ախտ ու վտանգ է մեր ազգի համար, դու ըլնելով այդ կուսակցության ղեկավարը, դու պետք է մի հատ էլ հարց բարձրացնեիր, մի հատ էլ շեշտեիր այն բանը, որ եթե տղաները ոչնչացնում են քո նյութական գույքը, դուք ձեր ապրելակերպով ոչնչացնում եք մեր հայ երեխաների, հայ մանուկների հոգեբանությունը, ոչնչացնում եք մեր ազգի ապագան ձեր պահվածքով։ Ես մի հատ հիշեցում կատարեմ, բայց փաստերը մեջտեղն են։ Դաշնակցությունը, երբ որ հայտարարվեց, որ դրանք դաշնակցականներ ծնողներ ունեն, եղել է պապերը, ու չկանգնեցին, ասեին, ըտենց բան չկա, եթե ասեին, ըտենց բան չկա, ով պիտի հաստատեր, որ դրանց այդ Իրանի ցեկազները դաշնակցական են, պիտի գնային Իրանին ասեին, դրա ցուցակները տվեք բան, հայտարարվում է TV-ով, այդ աղջկա միջոցով գնդիկավոր, եւ հայտարարվում է, ու դաշնակցությունը քայլ չի անում, որ ասի, դա մեր հետ կապ չունի, ընդհակառակը քայլ անում, որ դրան դուրս անեն մինչև դատը, այս քայլով ընդգծում են, որ իրանք են կանգնած, ինչու է հանկարծ այս պրոցեսը տեղ ունենում, երբ 1999 թվականին, երբ տեղի ունեցավ պարլամենտի գնդակահարության ակցիան հոկտեմբերի 27-ին, գնդակահարող խմբի այդ մասնակիցներից Նաիրին, չէ՞, Հովնանյան էր հասկանում, Ունանյան, Նաիրի Ունանյանը հեռախոսով հայտարարեց, որ ես կատարել եմ արդեն, եւ հրավիրեց Հրանտ, ես արդեն կատարել եմ, Համեդ, եկեք, հիշում ես այդ դրվածները, դաշնակցության ղեկավարին կանչեց, Մարկարյան, եւ հետագայում դաշնակցությունը ասեց, մենք կապ չունենք դրանց հետ, ասեց, եւ ոչ մի պատասխանատվություն կամ մասնակցություն չունեցավ հետաքննության մեջ. Ինչու հանկարծ այդ փաստը, այդ շարը, որ անում էր Նաիրին, դաշնակցությունը շատ քաղաքավարի Հիրանից հեռացրեց, բայց այս փաստը դաշնակցությունը վերցրեց իր վրա, տարբերությունը ո՞րն է սրանց, այսինքն այն ժամանակ հենց դաշնակցությունը գործ ուներ անելու, չէ՞, Հայաստանում, իսկ հիմա գործ չունի անելու արդեն Հայաստանում, հիմա ամբողջ իշխանությունը հանձնված է Սերժ Սարգսյանին իր կուսակցությունով հանդերձ, պիտի նրա դեմ կանգնի ԲՀԿ-ն կամ կկանգնի կամ չի կանգնի, այդ հետագայում կերևա, իսկ ինքը լվացքը ավարտել է ու հեռանում է, եւ հեռանում է գիտեք ինչ ձևի, ամենավերջին վախկոտի ձևով հեռանում է, իր վրա գործ սարքելով այս մանրապճեղության մեջ, որպիսի հասարակությունը սաղ մեր նման ասեն, դաշնակցությունը տերորիստ է, տեսնում եք, ֆաշիստ է, տեսնում եք, իր վրա ասում են, դե գնաց էլի, մեզ պետք չի, բայց ոչ մեկը չասի, ախր այդ կուսակցությունը մեզ պետք էր, որպես մեր սոցիալական խնդիրները լուծող, երկիրը զարգացնող կուսակցություն, մենք այդպես ենք ճանաչում, ոչ թե ճանաչում ենք գնդակ որոտած նոյեմբեր ամսին Թուրքիայում կատարված պարտված ազատագրական շարժումների որպես լիդեր, մենք դրանով չենք ճանաչում, մեզ պետք է, եթե մտել ես սոցիալական խնդիրները լուծելու, ապա կատարիր դա, իսկ ի՞նչ է կատարվում, դաշնակցության Հայաստանյան վերնախավը լծորտված է այդ օլիգարխական ընտանիքների հետ խնամիական, եւ ինքնին իրա բիզնեսները ունի, տեսել եք այսքան ժամանակ դրանք ինչ որ գոնե այն Կարապետյանի նման, Տիգրան Կարապետյանի նման մի բան խոսեն, կամ համայնավար կուսակցած կոմունիստների նկատմամբ, չէ՞ որ դրանք նույն մարդիկ են, մոտավորապես մի բան խոսեն, այն թվերից ինչ որ Վրացյանը հայտարարել է, որ սովետները, կոմունիստները մեր թշնամիներն են ու մտելակ Պրոմեթեոս ուխտի մեջ, այդպես էլ շարունակվում է մինչև հիմա, ինչին դաշնակցությունը կոալիցիա չկազմեց սոցիալիստական ուժերի հետ, եւ գնաց մտավ կապիտալիստականի մեջ, հակադրվելով եւ իր ծրագրին, եւ աշխատավոր ժողովրդի գյուղացիության շահերը պաշտպանելուն, ինչու, որովհետեւ ինքը դա չէր, պարզապես սա տրոյական ձի էր Հայաստանում,
Դաշնակցությունը, որ կարա շատ բանաներ ու կանգներ ժողովրդի թիկունքին, ես լրիվ համաձայն եմ, բայց չարեց, ու չկանգնավ։ Ու այսօրվա դրությամբ քաղաքական դաշտում ոնց որ գոյություն չունենա դաշնակցությունը։ Վերջ։ Ես գիտեմ, որ ուշադրությունը քաղաքական դաշտում գոյություն ունի, դաշնակցությանը դաշտում ո՞վ ունի։ Քաղաքական դաշտում գոյություն ունեն կուսակցությունը։ Օրինակ, դրանք ինչ են։ Հիմա ներկադրությամբ հենց ՀՀԿ-ներ գոյություն ունի, հանրապետական կուսակցությունը գոյություն ունի, Գագիկ Ծառուկյանի ՀՀԿ-ն գոյություն ունի, նաև այդ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ եկած ՀՀՇ-յականները հանդվում են, Լևոն Տեր-Պետրոսյան հակնել է հանդվում գնում։ Այո, հանդվում են, բան չունեմ ասելու, բան չունեմ ասելու։ Սվետլանա, ՀՀԿ-ի վերաբերյալ, ՀՀԿ-ի վերաբերյալ, երկին ժողովրդին հասցրեցին, Եկին ժողովրդին հասցրեցին ՀՀԿ-ի վերաբերյալ տեղեկանք տուր միած, երբ աստեղծը, ոնց աստեղծը, ուր ասե։ Հանրապետական կուսակցությունը 90 թվականի ապրիլի 2-ին, 90 թվականի ապրիլի, ուրեմն 90 թվականի մարտի 30-ներ թե 31-ը, այդ օրը լավ չեմ հիշում, ազգային ինքնորոշ միավորումում տեղի ունեցավ հատուկ նիստ, որովհետև պարուր Հայրիկյանը Ամերիկայից հրաման էր ուղարկել, այդ հրամանի մի օրինակը նույնիսկ ես մինչև հիմա ունեմ, պահում եմ Հայրիկյանի այդ հրամանը, հրաման էր ուղարկել Աշոտ Նավասարդյանին, ազգային ինքնորոշում միավորման անկախության բանակը բերել քաղաքական դիրքերի վրա կամ հեռանալ, նախ բանավոր էր եկել հրամանը, հրամանը ընդունել էր Հայրիկյանի ներկայիս կինը Սուսան Ավագյանը, եւ Սուսան Ավագյանը տեղեկացրեց կուսակցությունը։ Մի պահ, դու ասում ես հրաման էր եկել, այդ կուսակցությունը զինվորական կառույց էր իր կարգապահական համակարգով։ Չհասկանալի չէ, սա քաղաքական կուսակցություն էր, ազգային ինքնորոշ միավորումը։ Չէ, որ խորհուրդը պիտի որոշի, չէ, որ կուսակցությունը հրաման չի տալիս։ Կուսակցությունը հրաման չէ տանի, պարոն Քիմջան։ Կուսակցությունը ուներ նաև բանակ, ռազմական բանակ, որի հրամանատարն էր Աշոտ Նավասարդյանը, բայց ԱԻՄ-ի, այսինքն ազգային ինքնորոշում միավորման նախագահն էր Ամերիկայում գտնվող պարուր Հայրիկյանը, եւ նա իրավունք ուներ հրամաններ տալու, նա կողմ էր գրանցված էր Հայաստանի օրենսդրական դաշտում, որպես այդպիսի։ Այդ ժամանակ չէ։ Ուրեմն անօրինական էր, անօրինական էր։ Այո։ Անօրինական, անօրինական մի կազմակերպություն, անօրինական կազմակերպություն էր, եթե գրանցված չէր։ Այո։ Ո՞նց է հրաման տալիս այդ անօրինական կազմակերպությունը, շարունակեք։ Պարոն Քիրիմյան, հրամանը տալիս է իր, նա հրաման չի տալի հայ ժողովրդին, նա հրաման է տալի իր կուսակցության անդամներին։ Իր անդամներին ի՞նչ հրաման է տալի, կազմել կուսակցություն, հանրապետական կուսակցություն սարքել։ Պարոն Քիրիմյան, կուսակցությունը կար, չի հրաման տալի կուսակցություն։ Դուք անպայման շեշտեք, կուսակցությունը չի, դա կուսակցություն չի, կուսակցություն դառնում է, երբ որ օրենսդրական դաշտում իր կանոնադրությունը գրանցում է արտարադատության նախարարում, մի ուրիշ անուն դրել։ Հասկանալի է, կուսակցությունը իշխանել հայրենասեր է, դրա անունը չդնեք կուսակցություն, ասեք մի խումբ հայրենասեր է, դա մարդի չէ, դա ազգային ինքնորոշում միավորում է, դա միավորում է, անունը մեզ համար ոչինչ չի տալի, անօրինական կազմակերպություն է, անցենք առաջ։ Ուղղակի բոլորը այն ժամանակ անօրինական էին, ոչ մի օրինակ չունեն։ Բոլորը անօրինական էին, այո։ Այո։ Մի օրինակ կոմունիստական կուսակցությունն էր։ Օրինական է դա, օքե։ Այո։ Լավ, անցանք առաջ։ Դա չի։ Պարուր Հայրիկյանը հրաման տվեց Ամերիկայից, որ քանի որ բանակի հրամանատարը Նավասարդյանն էր, բանակը բերել քաղաքական դիրքերի վրա, այսինքն զինաթափ էր։ Պարզ, զինաթափել բանակը բերել քաղաքական դիրքերի վրա։ Այդ ժամանակ մենք նստած էին Գերագույն խորհրդի աստիճանների վրա նստածուցի։ Ամսից ավել արդեն Նավասարդյան Աշոտը հրաժարվեց հրամանը կատարել, Սուսանը բանավոր հայտնեց այդ հրամանը, հետո հաղորդեց Հայրիկյանին, որ հրաժարվում է, այսպիսի վիճակա, Հայրիկյանը երկրորդ անգամ գրավոր հրաման տվեց, որ պետք է բանակը բերել քաղաքական դիրքերի վրա, քանի որ պատճառաբանությունը սա էր, վիճակը շատ լարված էր արդեն հանրապետությունում, տարբեր շրջաններում սկսվել էին զինված խժդժություն
Ներ ոնց որ արտաշատում, ոնց ես գրել եմ իմ կրակոստիկունքից, կազմակերպված ներքին գործերի նախարարության կողմից, կազմակերպված հրահրվում էր ազգամիչյան կռիվներ, այսինքն քաղաքացիական պատերազմի հոտ էր տալիս արդեն Հայաստանում, որպեսզի տեղի չունենա այս բանը, Հայրիկյանն ասում է, եթե տեղի ունենա նման մի բան, սովետական Մոսկվան, կարմիր Մոսկվան առիթ կունենա զորքը իջեցնելու և ճնշելու ամբողջ շարժումը, որպեսզի տեղի չունենա սա, պետք է բերել ամբողջ բանակը, զինաթափել բերել քաղաքական դիրքերի վրա։ Նավասարդյան Աշոտը պատճառաբան հրաժարվեց, նա գրավոր հրաման ուղարկեց, գրավոր հրամանը ուղարկելուց հետո տեղի ունեցավ միստ, որին մասնակցել եմ նաև ես, ԱԻՄ-ի շտաբում։ Տեղի ունեցավ միստ և Ռուզան Ավաքյանը, կներեք, Սուսան Ավաքյանը կարդաց պարոն Հայրիկյանի գրավոր հրամանը, որ եթե պետք է բերել զինաթափել անկախության բանակը, բերել քաղաքական դիրքերի վրա, եթե հրաժարվի կատարելու այս հրամանը, հրամանատարը, այսինքն բանակի հրամանատարը, այսինքն Աշոտ Նավասարդյանը, ուրեմն պետք է հեռանա կուսակցությունից։ Աշոտ, շատ լավ հիշում եմ Աշոտ Նավասարդյանի ելույթը, շատ լավ եմ հիշում այդ ելույթը, բառացիորեն նույնիսկ, որ ինքը այսպիսի միտք արտահայտեց, որ ես կողմ եմ բանակի դեմոկրատացմանը, թե պետք է հանրապետական էր, հետագայում ասում էր մեր դատի ժամանակ, որ ոչ, ես հանրապետական եմ եղել, նա հրաժարվավ իր այդ խոսքերից, ես երբ որ ես իրան հիշեցրեցի դատարանում, ասի դուք այնտեղ այսպես ասեցիք, որ ես ուզում եմ ստեղծել շվեյցարական բանակի նման բանակ և կողմ եմ բանակի դեմոկրատացմանը, եթե հրամանատարը տալիս է մի հրաման, զինվոր զգում է, որ այդ հրամանը նա չի կարող կատարել, կամ ընդունակ չի կատարելու, կամ սխալը համարում նույնիսկ, կարազեկուցի, որ ես դա սխալ եմ համարում, կամ չեմ կարող կատարել, և չի կատարում այդ հրամանը, վերջ, ասեց, և ես այսօր Նավասարդյան Աշոտն ասեց, և ես այսօր չեմ կարող կատարել այդ հրամանը, պատճառաբանեց այսպես, քանի որ անկախության բանակի բոլոր տղաները զինվել են, ոչ թե կամովին, այլ իրենք են զենք ճարել և զինվել, ես չեմ նրանց, այսինքն կուսակցությունը չի նրանց զենք տվել, զինել, ուրեմն ես ընդունակել չեմ նրանցից այդ զենքը ետ վերցնելու, դա պատճառաբանություն էր իհարկե, դա պատճառաբանություն էր, որովհետև այո, ոչ մեկը չէր ասում զենքը հավաքի, Հայրիկյանը ասում էր ընդամենը զենքը վայր դրեք և եկեր քաղաքական դիրքերին, մի խոսքով Աշոտ Նավասարդյանը հենց այս խոսքերն էլ ասեց, ասեց, ես այսօր ինձ ֆուկ եմ անում, այս ձև արտահայտվավ, բառացիորեն եմ հիշում, ես այսօր ինձ ֆուկ եմ անում, որ ԱԻՄ-ը ուժեղ լինի, ով է գնում Աշոտ Նավասարդյանի հետևից, ոչ ֆուկ չգնաց, մնաց բացի Լևոն Հակոբյան կար, Լևոն Հակոբյանից, մնացին Աշոտ Նավասարդյանը և Լևոն Հակոբյանը, և առաջարկեցին նիստի ժամանակ, թող որոշեն և հայտնեն, ով է գնում Նավասարդյան Աշոտի հետևից, ով է մնում։ Ես ես ժողովի մասին արտաշատում հայտնեցի մեր արտաշատի անկախության բանակին, որի ժամանատարը ոնց որ գրել եմ մեծ եղբայրս էր, ավագ եղբայրը Սամվել Մարքայանը, մենք էլ ունեինք խորհուրդ, ռազմական խորհուրդ, մեր ջոկատի ռազմական խորհուրդ, ռազմական խորհուրդը նստավ քննարկեց հարցը, ինձ ասեցին, որ ամսի երկուսը, ապրիլի երկուսը, ասեցին 90 թվականի ապրիլի երկուսը, եղբայրս ասեց, որ խորհուրդը որոշում կայացրեց, մենք դուրս են գալիս ԱԻՄ-ից, այն ժամանակ ճիշտնացած ԱԻՄ-ն էլ չուներ անդամատոմսեր, ոչ մեկը չունեինք, մենք ընդհանեն այդ թերթիկներն էինք լրացրել նկարով ուղարկի Ամերիկա, որ մենք մեզ համարում ենք ապագա անկախ Հայաստանի քաղաքացիներ, դրանց օրինակներն էլ ունեմ, մինչև այսօր պահում եմ, ու ասեց, որ մենք որոշում ենք կայացրել, ամբողջ ջոկատում գնում ենք Նավասարդյան Աշոտի հետևից։ Այսինքն այդ որ ասեցիք, քերթիկները ուղարկել ենք Ամերիկա Պարուհի Հայրիկյանի պահանջով, որ արդեն ինքը ստեղծել է Հայաստանում ազատ անկախ քաղաքացիներ, ճիշտ է, որպեսզի ներկայացնի ամերիկյան կողմին, որպեսզի պարգևատրվի, որ արդեն Հայաստանը անկախության մեջ է, ահա քաղաքացիների, որպեսզի իմանան այսքան մարդիկ կան, որոնք որպեսզի շոյեն իրան, ասեն, որ ապրես, որ դու կազմակերպել ես, ազատ, չենք ասել, այնտեղ հարցեր կլուծեն,
ենք նման բան չի ասում շոյեն թե դե ինչ որ բան չի հավաքում է դի ում ցույց տա ամերիկյան կողմից սենատորների հետ հանդիպումներ են ունենում բայց մտի ասի ահա հայաստանում գոյություն ունեն ազատ անկախ քաղաքացիներ Ահա այդ Ամերիկյան ամերիկամետեր, այո, եւ ինքը ուզում է ցույց տալ, որ Հայաստանում կան ուժեր, որոնք չեն ուզում սովետական միության կազմում նրանք։ Սենատորները դրանից ելնելով ինչ պիտի անեին, եթե ցույց տային։ Մենք էլ գիտենք, պարոն Հայրի, պարոն Հայրիկյան, լավ ասեմ, պարոն Հայրիկյան։ Պայքարի, պայքարի մի ձև էր, պայքարի ձև էր։ Լավ, ես սենատորն եմ, իմացա, իմացա, որ ապրեք, լավ, գնացեք։ Ապրեք։ Ես չգիտեմ։ Դե ուրեմն դի ֆինանսավորի այդ շարժումը։ Եթե կան։ Գուցե ես չեմ ասում։ Անսանք առաջ հասարակմարտիկ լսում են, կմտածեն ինչ ես էտի ասում։ Սենատորի ձեռը ինչ կա։ Հա։ Ֆինանսավորում կա։ Ապրիլի 2-ին քաղաքական իշխանություն կա։ Շարունակ։ Ապրիլի 2-ին առավոտյան ժամը 11-ին, 11-ի սահմաններում, ուրեմն 90 թվականի ապրիլի 2-ին, առավոտյան ժամը 11-ի սահմաններում ես եկել մտել եմ այնի շտաբ։ Այնի շտաբ ձախ կողմում այսպես միջանցք կար, հենց միջանցքում հանդիպեցի Նավասարդյան Աշոտին ու Լևոն Հակոբյանին։ Սվետլանա, հենց այդ միջանցքում էի։ Դու հանդիպեցիր Նավասարդյան Աշոտին եւ Լևոն Հակոբյանին։ Սրանով ավարտենք ժամանակ անցավ։ Կշարունակ